ժողովրդին համար միասին միայն հաղթանակ, չէ։ Ջերմ է Գյումրին, անգամ ցրտին, եթե բեմում Հայաստան դաշինքն է։ Սիրելի ժողովուրդ, կրնանք, չէ։ Ինչպես Գյումրիում իշխանափոխություն արեցիք, այնպես էլ ամբողջ Հայաստանում անենք։ Հունիսի 7-ին մերժել գործող իշխանությանը կոչ է անում Հայաստան դաշինքի անդամ Աննա Գրիգորյանը, մերժել, որ Շիրակում չփակվեն դպրոցներ, որ հոգևորականները կալանավորված չլինեն։ Ջերմագին մեր ողջույնները փոխանցենք Միքայել Սրբազանին, ով այսօր ապօրինի կալանքի տակ է գտնվում, Սրբազան հայր, մեր ջերմ ողջույնները ձեզ։ Ձեզ անձնապես տեսնել չենք կարողանում, բայց մշտապես իմացած եղեք, որ պայքարելու ենք նաև ձեր ազատության համար։ Ինչպես Սուրբ գրքում է գրված, Ելանի արդարության համար հալածվողներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Մերժել, որ մարդիկ չհետապնդվեն քաղաքական հայացքների համար, ինքնասպանություններ չլինեն, ընդամենը պաստառ պոկելու համար ձերբակալվելուց հետո։ Ընդամենը 11 օրերի ընթացքում մեկ մարդ արդեն ինքնասպանություն է գործել, այն բանից հետո, երբ ՔՊ-ի պաստառը հանել է պատից, դրանից հետո նրա նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել եւ վերջինս ինքնասպանություն է գործել։ Տասնյակ մարդիկ ձերբակալվել են, կնոջ են քաշքշում, լավ ոնց կարելի, այսինքն այս անցնող տարիների բերած աղետը հերիք չի, որ ամբողջ քարոզարշավը դարձնում եք աղետի հերթական աղբյուրը։ Մերժել գործող իշխանությանը, որ ժողովուրդը ստիպված չլինի հոգեկան անհավասարակշիռ վիճակում գտնվող ղեկավարին բացատրություն տալ, թե ինչու չի զոհվել պատերազմում, ասում է Իշխան Սաղաթելյանը։ Խոսքը Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին է։ Այսօր ռուպրը ձեռքին ընկել է Երևանում փողոցներում այս քանի օրն էլ ստեղ է գալու, զգուշ կլնեք, շարից փորձանքից հեռու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեսնում է, հարձակվում է բռները, ասում է, այս ինչ է, դուք սաղ մնացել, չեմ կարած այս կանից սպանել պրսնել։ Մեր Գյումրի ազատամարտիկներից մեկը ասեց առավոտ, որ մտել էի խանութ, հաց առնելու անընդհատ մտքից մի բան էր գալի, որ հեսա դախլու տակից մի հատ դուս պրծուկ է դուս թռնելու, ասի ծո պատերազմի վաղթ, ես խիչ ես զոհվե, ես ինչ ես սաղ, էդ քեզ փող որտեղից այդ թալանչի, որ հաց ես առնում։ Ժորժան, ես դառ իրականություն է, ու ես խոսքը Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին է։ Այն վարչապետի, որ նախկինում թաքցնում էր իր պլանները, իսկ հիմա հպարտությամբ հայտարարում է, Հայաստանի որոշ տարածքներ ադրբեջանական են եւ դրանք պետք է վերադարձնել տիրոջը, հայտարարում են դաշինքի անդամները։ Մենք թույլ պիտի տանք, որ նոր տարածքներ հանձնվեն։ Իհարկե ոչ։ Հաջորդ խոստումն ասում է գանք, սահմանադրություն ենք փոխելու, անկախության հռչակագիրն ենք հանելու։ Մենք թույլ պիտի տանք, որ ոտնատակ տրվի մեր ծննդյան վկայականը մեր պետության։ Իհարկե ոչ։ Հիշում եք, չէ՞, այդ հայտնի Արքիմեդի խոսքը, ասում էր տվեք ինձ հենման կետ, ես կշրջեմ աշխարհը։ Հիմա այս Նիկոլի մոտ ասում է տվեք ինձ հայրենիք, ես այն կհանձնեմ։ Այդ որ ասում է, ես հավատացյալ եմ, քրիստոնյա եմ, սուտ է ասում։ Քրիստոնյա հավատացյալ մարդը չէր կարող այդ կարգի պայքարել հայ ժողովրդի դեմ։ Հաճախից թվում է, որ Հեյդար Ալիևը երկու որդի ա ունեցել։ Ալիևը եւ Նիկոլը, ովքեր համատեղ միասնական ուժերով պայքարում են Հայաստանի ու հայ ժողովրդի դեմ։ Ոնց որ այս քաղաքում ՔՊ-ի քոկը կտրել եք, հիմա ուզում են բազմանան, վերջնականապես կտրենք այդ չարիքը եւ երկիրը դուրս բերենք այս իրավիճակից։ Համաձայն եք, կարող ենք, միասին Կարող ենք։ Երկիրն անդունդից դուրս կբերի Ռոբերտ Քոչարյանը համոզված են հանրահավաքին մասնակցող գյումրեցիները, որ հիշում են երկրորդ նախագահի կառավարման տարիներին ոտքի կանգնեց իրենց քաղաքը։ Ձեր թեկնածուն ճանապարհ նորմալ կառուցել կարողանում է, հաղթանակ տանել կարողանում է, գործարան բացել կարողանում է, ձերը ոչ, մերը այո։
Մեզնից խլել են մեր հաղթանակի բոլոր խորհրդանիշերը իրականում, բայց մեկը մնացել է, ու այդ մեկը Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածուն է։ Դիմավորեք Արցախի Հանրապետության առաջին, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Բարի երեկո, սիրելի գյուղացիներ, լավ ենք։ Վերադառնալու է ու նորից Գյումրին ծաղկելու է, վստահեցնում է Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածուն։ Միջ այստեղ գալ ինձ ասում են, որ դեռ ինչ-որ տնակներ կան։ Գոնե այդ տնակների համար պարտավոր ենք հետ գալ։ Կարող եմ ասել մի բան, ձեզ հանգիստ չեմ թողնելու։ Գիշեր ցերեկ աշխատացնելու եմ։ Հունիսի 7-ին ընտրատեղամաս գնալ ու ընտրել առաջնորդ ընտանիքի հոր մոդելով հորդորում է Քոչարյանը։ Ինչ կարգի առաջնորդ եք դուք պատկերացնում։ Իստերիկ, լաչար, ստախոս, թե աշխատող, ինքնակառավարվող, թե մարդ, որը գիտի խոսքի արժեքը, որը գիտի ինչ է դիվանագիտությունը, ինչ է պատերազմը, ինչ է հաղթանակը։ Հիմա ընտրությունը ձերն է։ Անգամ քարոզարշավի ընթացքում Փաշինյանը չի կարողանում իրեն զուսպ եւ ադեկվատ դրսեւորել, նկատում է Քոչարյանը։ Այնպիսի տեսարաններ էին Երևանում, որ ուղղակի ես որպես նախկին նախագահ ամոթից տեղս չէի գտնում։ Եվ այդ մարդիկ ասում են, որ տանում են մեզ դեպի պայծառ Եվրոպա։ Եվրոպայում ունիտազները ավելի մաքուր են, քան սրանց բերանի խոսույթը։ Ով ընտրում է Նիկոլին, ընտրում է Ալիևին։ Այն ինչ անում էր այս մարդը, անում էր Ադրբեջանի օգտին։ Ենթադրաբար իրենց նաև ցուցմունքով։ Միտեղ ասել եմ, սրա պուլտը գտնվում է Ադրբեջանում։ Միասին կռնանք, հաստատում են գյումրեցիները։ Միասին կռնանք։ Հունիսի 7-ին, համար 17-ին։ Լիլիթ Խալաթյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Ես կնկարեմ թեմից։